ինչ վերաբերում է ձգձգումներին, ոչ մեկ կասկածի տակ չի դնում, ոչ մեկ չի ասում, որ քրեական բարույթները, գործերը, ընդ որում տարբեր փուլերում, իսկապես ձգձգվել են։ Կա մի մարդ ողջամիտ, որ կարող է դա դնել կասկածի տակ։ Հարցը այլ բանի մեջ է։ Ինչ կառույց, ինչ պատասխանատվություն ունի, որտեղ են եղել սխալները, որտեղ են եղել մեղավորները։ Ես կարող եմ նախ անդրադառնալ դատական դեպարտամենտը, որը առանձին մարմին է, ինչպես տեսել եք բյուջեի քննարկումներին, ամենտեղ ինքը գալիս է, որպես ասենք օրինակ առանձին նախարարություն, գերատեսչություն, ներկայացում է իր բյուջեն, իր գործունեությունը։ Այսինքն մի անկախ մարմին արձագանքել է մեկ այլ անկախ մարմնի հայտարարություններին, որը վերաբերվել է կոնկրետ գործի և կոնկրետ մարդկանց հանդեպ կարող էր դա ընկալվել մեղադրանք։ Մեր ընդհանուր սկզբունքը հետևյալն է. Մենք չենք մասնակցում քաղաքական բանավեճերին, որտեղ դա դատական իշխանության համար սխալ մոտեցում կլինի, բայց երբ որ լինում է առանձին դատավորի, առանձին գործի վերաբերյալ ինչ որ տեղեկատվություն, որը մեր համոզման պատշաճ չէ, մենք դրան արձագանքում ենք տարբեր եղանակներով, դա կարող եմ անել ես այսուհետ, կարող է անել խոսնակը, կարող է անել դատական դեպարտամենտը։ Ինչ վերաբերում է ավելի գլոբալ հարցին, որտեղ է թաղված ձգձգումների գլուխը, ես կասեմ, որ բացթողումներ եղել են բոլոր համակարգերում, ես իրավունք չունեմ հիմա մեղադրեմ, թիրախավորեմ որևէ այլ մարմնի և չեմ էլ անի դա կորեկտ չէ, եթե օրինակ սեղանի շուրջ կամ այստեղ կանգնած լիներ քնչական մարմնի ղեկավարը կամ դատախազության ղեկավարը կամ այն բոլոր մարմինները, ովքեր կապ ունեն քրեական վարորդներին, նույնիսկ գոնե կորեկտ կլներ այս խոսակցությունը, կստացվի ես մեջքի հետևում փորձում եմ, այսպես ասած, մեղադրանքներ կամ ինչ-որ լուտանքներ փոխանցել այս կամ այն կառույցին, բայց ես կարող եմ ասել, որ նաև դատական իշխանության մեղքը հաստատ եղել է, ես կարող եմ խոսել դատական իշխանության խնդիրների մասին, այո, դատական իշխանությունում եղել են ձգձգումներ, այո, դատավորների առանձին գործընթացներում օբյեկտիվ կամ սուբյեկտիվ եղել են դանդաղումներ, բայց եթե ձեզ հետաքրքրում է հատիկով, այդ դեպքում ձեզ խնդրում եմ ձեր հարցերը ուղղել կոնկրետ հատիկով գործերով, կոնկրետ գործերով ես չեմ կարող պատասխանել դա ինքս, դա և վարքականոնին դեմ կնի և նաև տեղեկատվությանը ես չեմ տիրապետում, պետք է դիմել դատական դեպարտամենտ, օրինակ հարցնել X մարդու գործը որտեղ եւ ինչքան է տևել։ Մի հարց ունեմ, պարոն։ Համեցեք։ Պատասխան։ Գագիկ Խաչատրյանի գործը 1 տարի շարունակ քննվում է դատարանում, քրեական գործն է, եւ 14 միստ է եղել 1 տարի ընթացքում, որից 12-ը հետաձգվել է նույն հիմքով, կարող Խաչատրյանի արդյունքության հիմքով պլանավորված եւ ամբողջ։ Եվ տեսանք նախ վերջին միստի ընթացքում Գագիկ Խաչատրյանի ներկայացքը եւ 5-10 րոպե տևեց դատական միստը, որից հետո 5 րոպե պաշտպանական կողմը եւ այդ 5 րոպեվա ընթացքում Գագիկ Խաչատրյանը դուրս եկավ դատարանի տանից, չվերադարձավ ուժից հետո եւ ոնց այդ նույն հիմքով ընդհանրապես դատարանը արդյոք այստեղ խնդիր չկա, որ դատավորը հաստատ է ինչի պատճառով են ինչ քայլեր դիմի պաշտպանական կողմը եւ այդ 5 րոպեն միջումը, որը ակնհայտորեն այդ պատճառով ազդված էր, հա, այսպես միջտոպություն չնի կանգնավորման դատախազության կողմից, այդ 5 րոպե ժամանակը տրվեց, որպեսզի իրենք հնարավորություն ունենան խուսափել հետագա անգամ, սա խնդիր չէ, որպես մենք 14 նստից 12-ն է պայմանը, եւ 2-ն է պայմանը, եւ 12-ը հետաձգվում է նույն անկեղծորեն երթվում եմ, որ դուք այդ գործից ավելի շատ եք տեղյակ, քան ես։ Եվ ես տեղյակ չեմ ոչ թե որտեղ ինձ որպես ՀՀ քաղաքացի չի հետաքրքրում, այլ ես իրավունք չունեմ հետաքրքրվեմ։ Այն օրը, որ ես կհետաքրքրվեմ այդ գործով, դա կարող է ընկալվել որպես ճնշում, ազդեցություն դատավորի, անկախ դատավորի վրա։ Բայց ես որպես արդեն իրավաբան, որպես բարձրագույն դատական խորհրդի նախագահ, ձեզ հայտնում եմ ճիշտ ճանապարհը այս հարցերի պատասխանները ստանալու։ Խնդրեմ, դիմեք կոնկրետ հարցադրումներով դատական դեպարտամենտին, դատական դեպարտամենտը առանց խախտելու դատավորի անկախությունը կկարողանա ճշտել բոլոր ձեզ ուզող հարցերը եւ տրամադրել։ Ես որպես խորհրդի նախագահ իրավունք չունեմ ոչ միայն խորանալ, այլև պատասխանել այս հարցին։ Անդրեյան, իսկ այդ Դավիթ Հարությունյանի գործով ասում են, որ փաստաբաններին դիտավորյալ կարգադիչները ձեր իրավունք չեն թողել մասնակցել իր գործի քննությանը, իմանալով, որ այնտեղ չի ավարտվել։ Ես ձեզ խնդրում եմ, հորդորում եմ ցել Դավիթ Հարությունյանի գործով բարձրագույն դատական խորհրդի որոշումը, ծավալուն որոշում է, բայց այնտեղ կարդացեք եւ իր իրավունքների պաշտպանության հատվածը եւ մնացած բոլոր հատվածները։ Ես այդ որոշումների խոսնակը իրավունք չունեմ լինելու, ընդհանրապես պետք է ցածել այդ որոշումը եւ ուշադիր կարդալ ինչ է տեղի ունեցել ըստ բարձրագույն դատական խորհրդի, ոչ թե ըստ ինձ։